Մեր հողը մեզի չի կրնապայա։ Երջանկություն կամ հաց։ Ստիված կերտանք կաշխատինք գոյություն պահելու համար, ոչ թե ապրելու։ Ավելի քան 1 միլիոն հայ այլ ընտրանք չունի։ Ինչպես գերակրել ընտանիքը։ Աշխատանքի որոնումները տանում են Ռոստով, Կրասնոդար, Մոսկվա, Սամարա, հեռավոր Վլադիվոստոկ կամ Յակուտսկ։ Կյանքը ինքնակամաքսորում։ Ամենասոսկալի բանն էր դա գաղտ։ Հեռաստանն գրգես Սիբիրի, մենք մեր բուվուդով կուկանք Սիբիր։ Կորուսյալ մարդիկ։ Տարիմ չկանք, ամիս ընկեշտանք կերևանք, նորից տարիմ կկորինք, ուտ ամիս կկորինք։ Անհայտ կորած մարդ ենք մենք։ Անցյալ առանց ապագայի։ Ծերանոթ, ամենափոքրը երևակայ 50-ից աղել։ Խեղված ճակատագրեր։ Երկատված ընտանիք։ Եսի մաման, եսի պապա։ Անհայր մանկություն։ Եղավոր դարձրին մեր երեխայությանը արեստական որպեր։ 15 տարվա ամուսնություն միասնական կյանքի մի քանի տարի միայն։ Ոնց որ արդեն մոռանանք, որ ամուսին ունենք։ Վերադարձի սպասումով։ Անպայման մենք մեր տներն ենք գնալու։ Զոհաբերություն հանուն ընտանիքի։ Նոթեր Խոպանից։ Ազատություն TV-ի նոր վավերագրությունը արտագաղթի մասին։ Ֆիլմի պրեմիերան Մոսկվա կինոթատրոնի մեծ էկրանին հունիսի 18-ին ժամը 20-ին։